Հավերժական հարց կա, պետք է արդյոք ստեղծագործությունը զատել ստեղծագործողից, թե ոչ։ Եւ այս տեսանկյունից Ավետիք Իսահակյանի պարագայում ոչ միայն պետք չի զատել, այլև պետք է այդ ամբողջությունը դիտարկել հենց նրա հասարակական կերպարի մեջ։ Նա մարդ էր, ով իր ողջ կենսագրության ընթացքում միշտ մասնակից է եղել ազգային հասարակական կյանքին եւ նաեւ ունեցել է կենսագրության այնպիսի դրվագներ, որոնք երկար ժամանակ հայտնի չեն եղել լայն շրջանակներին։ Միևնույն ժամանակ նրա կենսագրությունը հետաքրքիր է նաեւ նրանով, որ լինելով փաստացի այսպես Հառիճավանքի վանական դպրոցի սան, այնուհետև Գեորգյան ճեմարանի սան, լինելով նույնիսկ Դաշնակցության շարքերում 19-րդ դարի վերջից, նա հետագայում կարողացել էր խորհրդային շրջանում լինել Հայաստանում փաստացի գրողների միության նախագահ եւ խորհրդային Հայաստանի մտավորականության առաջամարտիկներից մեկը եւ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։